Հասմիկի ընտանիքը Գեղաքարի այն քիչ ընտանիքներից մեկն է, որը մինչև օրս գյուղը չի լքել եւ միևնույն ժամանակ պայքարում է առանց մշտական աշխատանքի այստեղ իրենց կացությունը պահպանելու համար։ Ընտանիքով աշխատում ենք, ֆինանսը ճիշտ է, օրվա փողը հազիվ հայերիքում։ Հասմիկի երկու աղջիկները Գեղաքար գյուղի միակ երեխաներն են, որոնք ամեն օր առավոտյան վաղ են արթնանում, որպեսզի հարևան գյուղի դպրոց հասնեն, իսկ 6.5 կիլոմետր ճանապարհ անցնելը ֆինանսական խնդիրներ է առաջացնում։ Ինչը որ աշխատում ենք, բոլոր ֆինանսը գնում է երեխաների տաքսի վրա, որտեղ կողքի գյուղում են իրանք դպրոց հաճախում։ Այդ գումարը բոլորը տալիս ենք տաքսին։ Այսօր երկրից իվ 1 թոքշոուի տաղավարում Հասմիկը կխոսի այն խնդիրներից, որոնց պատճառով ընտանիքը չի կարողանում Գեղաքարում օրերը հանգիստ անցկացնել։ Գեղաքարում կիսաբաց լուսամուտներից ներս։ Ալավերդիս տեղափոխվել եմ Գեղաքար, ամուսնուս սենց ասեմ քերիս միջոցով։ Քերիս ապրում էր Գեղաքարում, հետո տեղափոխվավ մեր գյուղ, Մեծայրում գյուղ։ Այնտեղ ամուսինս էլ իրանց հետ էր եկել, տեսել էր ինձ, խոսքով հավանեց, հետո եկավ մեր տուն։ Իսկ Գեղաքարից ձեր մորեղբոր տեղափոխվելը Ալավերդի պայմանավորված էր նույն խնդիրներով, որ գյուղը դատարկվում էր անընդհատ, մարդ չկար այնտեղ։ Չէ, մեր մոտ աշխատանք էր գտել ինքը, այտենց տեղափոխվեց մեր մոտ։ Փաստորեն աշխատանքներ։ Խնդիրը ինչի հենց բացակայություն կա գյուղում։ Քանի ընտանիք է ապրում։ Ներկայումս մեր մոտի մասին է Գեղաքարում։ Ներկայումս 4 ընտանիք են ապրում, իսկ հիմնականը մի 15 երևի, ասենք սարվորներ են, էլ էսենց ասեմ, սարի պայմանում ապրում ենք։ Այսինքն գարնանը գալիս են եւ ծմրանը տեղափոխվում են ներքև գյուղ։ Ինչու՞ է պայմանավորված, որ ընդամենը 4 ընտանիք է այդտեղ ապրում։ Որովհետև այդ 4 ընտանիքին, ասենք այն մարդիկ անասուն ունեն, ապրում են, իսկ մենք ոչինչ բան չունենք, ուտեղ էլ չունենք, ուրիշն ենք ուրիշտեղ ապրելու։ Դա պետության պարտավորությունն է իր քաղաքացու շահերի պաշտպանությունը, դա նշանակություն չունի։ Տեսեք, բոլոր այն մարդիկ, ովքեր մեզանց յուրաքանչյուրին առիթը բաց չեն թողնում հարցնելու, ձեր հյուրերը իրական են, թե բեմադրություն է հաղորդումը, ես ուղղակի դեռ կա այդ հարցը, դեռ կա այդ հարցը եւ չգիտեմ ինչքան է լինելու, ես միշտ իհարկե տարբեր հասցեներ տալիս եմ եւ պատրաստ եմ կիսվել մարդկանց պատմություններով, բայց ահա, հասցե Գեղաքար։ Եթե դուք իհարկե ձեր հարցի մեջ այն անկեղծությամբ եք կիսվում, որ ուզում եք օգնել, ուզում եք որևէ բանով նպաստել, եւ այդ մարդիկ շատ հաճախ նաեւ պաշտոնյաներ են, ովքեր ի պաշտոն է պետք է Գեղաքարի տեղը իմանան, նպաստեն ոչ թե որ դպրոցը փակվի, եւ այս մարդիկ, ովքեր բազմազավակ են եւ առողջ մարդիկ են եւ աշխատող են, պետք է ստանան աջակցություն, դեռևս ձեր այդ հարցն են վայելում, հերոսը իրական է թե ոչ, իհարկե իրական է եւ ապահովում է այն համայնքում գոնե 1-4-ից 1 ընտանիքի լինելը, որի շնորհիվ դուք կաթ ունեք, որի շնորհիվ դուք կարող եք ասել, որ մենք սահման ունենք։ Այս սենյակում նստում ենք մենք, խոհանոցի նման էլ, ասենք ճաշա, բանա, ինչ որ բան անում ենք, ստեղ ենք անում։ Իմ երեխաների հագուստը, լվանը, բանը, բոլորը ստեղ եմ ես անում։ Դուրը այս սենց պիճակա, ասենք երբ որ ուժեղ քամիա լինում, դրան անցկերից ներս է փչում, ստիպված շորեր եմ սենց դնում, որպեսզի ներսը ջերմություն պահպանեմ, այսի բակերն են, որով ես ջուր եմ կրում, թե լվացքի, թե խմելու։ Գազը, ասենք, տանում եմ 1000 դրամի, լցնում եմ երկու շաբաթ, այնքան որ առավոտը երեխաներին չայա, ինչ որ բան տակացնեմ, երեխաները ուտեն, գնան դպրոց, այդա։ Իսկ հիմնական սնունդը, բանը, որպեսզի տակացնել վառելիքով, այս վառարանով եմ տակացնում, ննջարանն է մեր, իմ ամուսնուս մեկ է, երեք երեխաներս են ստեղ քնում։ Այս պատանը խոնավությունից ա եղել, երբ որ մեր գոմը ավիրվել էր, բլվել էր կրիշը, այս ժամանակ խոնավությունը սկսել է ճակ առաջանալ։ Մահճակալները հին են, սետկաները տենց մի ձև կծորթով կծրել ենք, տենց վրեն մատրասներ փռել են, որպեսզի չճղվի։ Բաղնիկ չունենք մենք, այս սենյակում եմ երեխաներին լողացնում, կամ այդ որտեղ որ վառանն կա, այդ որեղ պայրը հայրիկը երբ որ տուն չեն լինում, այն ժամանակ եմ լողացնում։ Մենք էլ որ երբ որ տղամարդիկ տուն չեն լինում, ստիպած ոնց են ասում, փոքր տաշտի մեջ էլի,
բաղնիկ չունենք, վառարանի վրա ջուր եմ տակացնում, այդպես լողանում ենք։ Կարծեմ, թե մենք բոլորս բնակիչներով մեկ կազմակերպության վճարում ենք, պարոն Դավթյան, ջրամատակարարումը ապահովելու և ջրագծերի անսարքությունները սարքին վիճակում պահելու համար։ Արդյոք այս խնդիրը պետք է առաջանա։ Ես կարծում եմ, խնդիրը իհարկե պետք է չառաջանար, ցավոք սրտի այդ խնդիրը կա, և այդ կապը բնակիչ և համապատասխան կազմակերպություն հիմնականում տեղի է ունենում միջնորդարված, այսինքն համայնքի միջոցով, համայնքը որպես արձանագրային փաստ, դա ներկայացնում է և բնակիչների պահանջ և համապատասխան կազմակերպությունները զբաղում են, իհարկե այստեղ հարց է առաջանում, թե ինչպես է տեղի ունեցել։ Իսկ ունենք օրենսդրությամբ սահմանված ժամկետ, որի դեպքում, եթե չի բավարարվում բնակիչների պահանջը, պետք է որոշակի դույժեր սահմանել։ Կան այո այդ իրավարողները, կան նաև վնասների հատուցումները, դրանք ամբողջությամբ կամ ես այստեղ ուղղակի չհրապարակեմ։ Մենք հիշում ենք, որ ամեն ինչ օրենքի առումով մենք երբևէ չենք կաղել այս երկրում, դրա կիրառման առումով ոչ միայն կաղում ենք, նույնպես կան ջրամատակարարման հետ կապված խնդիրներ, և կարծում եմ դա կփաստեն տարբեր արվարձաններում, հատկապես Երևանի ապրողները, ու այստեղ այդ ժամանակացույց, չգիտեմ ես իմ այդ գեղեցիկ բարերն ու տարերը, որոնք սևով սպիտակի վրա գրված չի աշխատում։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Մեր նկարահանող խումբը հենց Գեղաքարում ծանոթացավ ընտանիքի երկու աղջիկների, Նինայի ու Մարիամի հետ, եկեք տեսնեք նրանց։ Ես 5-րդ դասարան եմ, 10 տարեկան, ես շատ եմ սիրում, որ տանը օգնում եմ մայրիկիս, գործանելիս, և շատ եմ պահում իմ եղբորը, փոքր եղբորս, օգնում եմ մայրիկիս, չեմ ջղայնացնում, քույրիկ եղբորը չս պահում եմ, օգնում եմ 2-րդ դասարանիս քույրիկիս, դասերն եմ օգնում գրումը, և մեկ-մեկ էլ տատիկիս օգնում եմ, ջուր եմ բերում։ Ես շատ եմ սիրում մայրենի առարկան, մաթեմ առարկան, որովհետև ես մաթեմից և մայրենից ավելի շատ եմ առակ գնում, որ իմ դասատուները ինձանից չեն բողոքում մայրիկիս, և ծնողական ժողովի ժամանակ մայրիկս գալիս է և ինձանով հպարտանում են։ Մեկ-մեկ եղել է, որ տաքսիները եկել են, մայրիկս ասել է, փող չկա, կարող եք տանել, հետո կտան, տաքսիները ասել են, չեն կարա տանենք, որովհետև փոձեր մեր փողը շատ է եղել այդ ժամանակ, որ տարել բերել են, մայրիկը ստիպված զանգահարել է, մենք հեռակայինք դասեր արել։ Աղբյուրը շատ եմ խամ, որ չնեղանա, որ նեղանում է, գնում է, գնում է, քուրիկիս չատացեցում, դրա համար հետը խաղում է, որ չծեցի։ Մայրիկին եմ օգնում, տնային գործերն եմ շատ անում, հետո որ պարապ է մնում, գնում եմ խաղարիքները ոս խաղում եմ։ Ոչ մի բանից հետ չենք մնում, խմբակների հետ չենք գնում, որտև շատ գործեր կա, մայրիկը չի արցնում, համ էլ փող չկա մամայի ձեռը։ Ահավոր համով երեխաներ են, ու ինձ դրա մասին նաև նկարանող խումներ ասել։ Տեսեք, հուսով եմ, որ ես երեխաների մոտ անծայրացիր են հետևի երևացող լեռների նման իրենց նպատակները, բայց դրանց հասնելու համար, ինչ եք լացում չհասկացա դեռ։ Հասմիկ ջան, իրականում դուք պետք է անձեռոցիկ խնդրում եմ ջուր բերեք։ Հասմիկ, երեխաների ուսման հարցը, ինչի եք լացում։ Մի հուզվեք, վերցրեք, տեսեք, երեխաների ուսման հարցը, ոնց հասկանում եմ, բավական լուրջ է դրված տանը, ու տաքսիստների հետ բանակցությունները ինչ առումով է, այսինքն երեխաները ամեն օր պիտի տաքսի ծառայությունից օգտվեն, հա, վարորդ պիտի տանի, ինչքան հեռու է դպրոցը։ 6 կիլոմետր մեր գյուղից մինչև Խաչախպուր։ Այսինք ժամանակ է եղել, որ ֆինանս չի եղել, խոսում եմ նենց, երբ որ տաքսիստների հետ խոսում եմ, ասենք նպաստից նպաստ կամ ամուսինիս աշխատավարձը, երբ որ ստանամ, այդ ժամանակ գումարը տամ, իսկ ժամանակ է եղել, տաքսիստը եկելա և սենց ասե գումարտուր չէ, չեմ կարա երեխային տանեմ դպրոց։ Բացի ձեր երեխաներից ուրիշ երեխա կա, որը դպրոց է գնում այդ գյուղից։
Այսինքն դուք վճարում եք միայն ձեր երկու երեխաների համար, չկա մեկը, որ թեթևացնի գոնե այդ 2000 դրամը 1000-ի դրամ։ Համայնքից որևէ միջոցներ այդ ճանապարհածախսի համար ստանում եք կամ դիմել եք, իհարկե ես չեմ ասում պարտավոր եք դիմել, իսկ համայնքը տեղական ինքնակառավարումը համայնքն է զբաղվում եւ ինչպես դուք պարոն Մուրադյան նշեցիք, միջնակարգ կրթությունը պարտադիր է, հետեւաբար պետությունը այստեղ նույնպես պետք է հոգտանի, առավել եւս երբ որ համայնքում դպրոցը 4 տարի առաջ փակվել է։ Մենակ մի պատկերացնեմ, մոտենում ենք դպրոցի տնորենին, ասում ենք, գիտեք, մենք 6 կիլոմետր հեռու ենք ապրում, մեզ պետք է տրանսպորտ ապահովել։ Ոչ մի կերպ չեմ պատկերացնում, որ դպրոցի տնորենը դա կարողանալու է կազմակերպել, կամ պետք է դրանից պատկերացնում Տիկին Մեհրաբյան, բայց պարզվում է դրա համար հատկացած միջոցներ կան, այլ թե ինչքան է, այ խնդիրն է ստեղ է։ Հիմա մեզ ցույց են տալիս նաև Գեղաքարից դեպի Խաչախվյուր գնացող ճանապարհը, տեսնում եք, ամայի տարածք է մեծամասնությունը, թե երեխաները նույնիսկ ոտքով փորձեն լավ եղանակին գնալ, ինչի մասին է խոսքը, ուր են գնալու, ինչ իրավիճակում, որքան է ձեզ տրամադրվում երեխաների ամսական 12000։ Ահա, ում կողմից է դա տրամադրվում, դպրոցի, համայնքի, ասում են մարզպետարանն է փոխանցում, ճիշտ ծրագիր է նախատեսված շրջաններում, ասում են ինչ որ կրթության միջոցով, այդ կրթության նախարարության միջոցով այդ գումարը փոխանցում է մարզպետարան, հետո փոխանցում մեր հաշվապահին, բազմապատկ ենք էլի, մենք արդեն ձեր փոխարեն արել ենք 12000, մոտավորապես եթե վերցնենք 20 աշխատանքային օր, 1000 դրամ գնալու եւ 1000 դրամ գալու համար, այսինքն 2000 դրամի մասին է խոսքը, անգամ 20 ենք անում, 40000 դրամ ենք ստանում, որից ընդամենը պետությունը փոխհատուցում է 12000 դրամը եւ մենք ունենում ենք 28000 դրամ, որը ընտանիքի բյուջեից պիտի տրամադրվի միայն սրան։ Մենք լսենք նաև Խաչախպյուրի, սա գյուղն է, որի միջնակարգ դպրոցի աշակերտներ են հանդիսանում Հասմիկի երեխաները։ Խաչախպյուրի միջնակարգ դպրոցի տնորեն Աննա Դանիելյանն է պատասխանել կիսաբաց լուսամուտների հարցերին։ 1 կիլոմետրի համար նախատեսված է 50 դրամ։ Գեղաքարից միջև մեր գյուղ 6 կիլոմետր է։ Երկկողմանի է, այդ երկկողմանի երթևեկության համար այդպես է նախատեսված։ Պետականորեն այդ պետական սանդղակն է։ Դա կլինի աշակերտ թե ուսուցիչ։ Հիմա իրեն, քանի որ երկու երեխա են, յուրաքանչյուրին կազմում է 300 դրամ։ Միասին 600 ունեն գյուղում, երթուղային չի աշխատում, միայն տաքսիներն են բարձրանում։ Բացակայել երբեմն բացակայում են զուտ, ասենք հիվանդության բանի պատճառով, իսկ ուշացումներ աճախակի լինում են, բայց եթե ճիշտ կազմակերպեին, ասենք գումարը նստում է ամեն ամիս, էլի կարող են առավոտ մի կես ժամ շուտ արթնանալ, կազմակերպել եւ չուշանալ դասից։ Թույլ մակարդակի են, որ ասեմ, մեկը կարծեմ 4-րդից արդեն մեզ մոտ տեղափոխվեց, երբ միավորեցին դպրոցները, ծանրաբեռնված ծնող է, սոցիալապես անապահով են, իմ ամուսինը առաջարկեց, որպեսզի դժվարություններ չլինեն, մենք բարեկամ ունեին գյուղում, իրենք հիմա Երևանում են ապրում, ճիշտ է, տունը այդքան բարեկեցիկ չէ, որ ասեմ բոլոր պայմաններով ապահոված, բայց քանի որ հենց գյուղի մեջ էր, մոտ կլներ դպրոցին, առաջարկեցին, նույնիսկ եկան, մաքրեցին, կարգավորեցին, հետո չգիտեմ ինչ խնդիր եղավ, էլ չեկա։ Այսինքն ձեզ առաջարկվել է նաև տուն խաչը։ Առաջարկվել էր դպրոցի տնորինի ամուսինը, առաջարկեց, անգամ բալանիներն էր տվել, մենք մաքրել ենք իր այդ տունը, որտեղ որ պետք է տեղափոխվենք, հետո պարզվեց, որ այդ տանը չենք կարող հոսանք քաշել։ Ինչու՞։ Ասացին, ինչ որ խնդիրներ կա աբոնեմենտի հետ կապված։ Կուտակված պարտ կա, ի՞նչ է։ Այո, ասացին պարտ կայի։ Մեր նկարահանող խումբը Գեղաքարում ծանոթացավ նաև ընտանիքի մոր հետ, Հասմիկի սկեսուրը, Իրինա Ավանեսովան է եթերում։ Ուտելիքի ընտիր կա, օրինակ այսօրվա դրությունը, դե ճիշտ ասելը, տունը չկա, տղես այդ հումա, աղշադումա, այդ փոքր տունը հետ, օրը 5000, 8000 նայաց էլ ինչքան գործ կլնի, ինչքան, հետա, բայց դի այդ փողել վերցնին տունը, պեսոք չկա, յուղ չկա, կարնին կգան, այդ էլ ամեն օր գործը չի ելնում, նայաց էլ, դելնում ա վեր տունը, օրինակ երեխերքը կուզեն չայ խմին, պեսոք չկա, ինում ա, օրը ինում ա, կա,
Ինում է չէ ինում, այստի։ Ես ոկ, ես եմ են ուզում, ես են ուզում շատ, երեխա են։ Ասում ես չկա, բայց սիրտի ծայրուն է գալի։ Սեզոնական, սեզոնի վաղթ է, էթում են կարտոլի, ես եմ որտեղ էլի։ Օրինակ անցատարի վեր գնացին կարտոլ հավաքելու 7000 ա էլա։ Էն մյուս տարին 5000-ով, անցատարի 7000-ով։ Դկործը նայած մարդիկը հով գեկտարներով, ներքև գյուղերից, ես եմ կանչոման, էթում ես։ Քանի տարեկան ես կեսուրը։ 61։ 61։ Հա, նույնիսկ կենսաթոշակային տարիքի չէ, փորձում եմ մի փոքր բյուջեն համալրել սկեսուրի օգնության, բայց դա էլ չստացվեց։ Չկա տեկին Մերաբյան, չկա տեկ։ Չկա, որ կողմից ուզում եմ քաշել, հասկանալ, օգտակար լինել ինքնակազմակերպման տեսանկյունից, չի ստացվում։ Որովհետև վստահ եք, որ ընտանիքը ամեն ինչ արել է, այսինքն մենք յուրաքանչյուր են դարակը, որը մենք փորձում ենք բացել, այնտեղ ինֆորմացիա դնել օգնելու համար, բացած, դրած է, փորձած է։ Ես իմ հացի վառարանն ստեղ ես հաց եմ թխում։ Սից փակում եմ, որպեսի տաք մնա, հացը ոչ չավիրվի։ Ալյուրը մենք առնում ենք Վարդենիս քաղաքից, 6800 դրամով, փոքր մեշոկ ալյուրը։ Ամսվա մեջ առնում ենք 2 անգամ փոքր մեշոկ, իսկ երբ գումար ա լինում մեծ մեշոկի, մի անգամ առնում ենք, ամբողջ ամիսը մեզ բավարարում ա։ 4 հատ կամ 5 հատ հաց, 2 օր բավարարում ա, եթե 5 հատ եմ թխում։ Իսկ եթե 4 հատ օրը մեջ հաց եմ թխում։ Այդ թխելու, ասենք երեխաները սիրում են տաք վիճակում, առանց որևէ մի բանի, այտենց ուղղակի ուտել այդ հացը։ Վարդենիսից երբ որ ալյուրը բերում ենք, բնականաբար տաքսով ենք բերում, ստեից իջնելուն 1500, ընդեից վերադառնալուն եվս 1500 դրամ վճարում ենք։ Իսկ եթե գնում ենք կողքի չէ, հենց կպածա, պաստյոր կային ասում, ընտեղից ենք ալյուրը առնում, մեր վրա նստում է 4000 դրամ գումարը, ընդեից բերելն էլ հետը։ Վաղտա լինում գումար չի լինում ձեռքներս, ուղղակի խնդրում ենք տաքսիստներին, որպեսզի մեզի տանեն բերեն, սենց ասած նիսիայով էլի, հա, տանեն բերեն, հետո կամ նպաստը կստանամ կտամ, կամ երեխայի կաթի փողը կստանամ կտամ։ Հասմիկ, ես ամեն ինչը տեսնելուց մի բան հասկացա, դուք եվրոպացիների ու ամերիկացիների նման եք մի հարցում, ամիսը մի քանի անգամ հնարավորություն ունեք ընդամենը խանութ գնալու, հուսով եմ ես խիստ սարկազմով խոսքս այն մարդկանց, ում պետք էր հասավ, իսկ թե ինչ կլինի առհասարակ այն հարցերի շուրջ, որպես որոշում, ինչ մենք քննարկեցինք այստեղ, ժամանակը ցույց կտա, հետո էլ մենք։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։